Բարև ձեզ, դուք դիտում եք Սիվիլնետը, այսօր Սիվիլնետի տաղավարում իմ հյուրն է Բարգավաճ Հայաստան կուսակցության մամուլի խոսնակ Տիգրան Ուրիխանյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բավականին բուրըն քաղաքական իրավիճակ է ստեղծվել Սերժ Սարգսյանի ելույթից հետո, ինչպես նաև այսօր Գագիկ Ծառուկյանի պատասխան ելույթից հետո։ Նախ առաջին հարցը, Բարգավաճ Հայաստան կուսակցության համար սպասելի էր Սերժ Սարգսյանի նման ելույթը համեմված սպիտակավորումներով, հայոյախառը, չգիտեմ, բացի քաղաքականից այնտեղ ամեն ինչ կար։ Անկեղծ ասած, այնպես չի, որ մենք ամեն գործ թողած հիմնականում զբաղված ենք ակնկալելով ինչ-որ բան քաղաքական մրցակիցներից, այդպես չի, բայց որ իշխանությունը պիտի ծանր զոհաբերությունների գնով փորձի սահմանադրական բարեփոխումներ կոչվող ավանտյուրան իրականացնի, իսկ դրան դիմագրավելու պարագայում սեփական վարկանիշը զրոյացնելու գնով նույնիսկ գնա ցանկացած քայլի, դա իհարկե ենթադրելի բան էր, այդտեղ շատ զարմանալու բան չկա։ Փաստորեն ինչ-որ կերպ սպասելի էր, որ կանի, բայց ոչ այս տեսքով, հա։ Ես զարմացած ու ապշած չեմ։ Դուք սպասում էիք, որ հանրապետության նախագահի կարգավիճակ ունեցող մարդը կարող է նման տեքստով ելույթ ունենալ։ Անակնկալ էր ինձ համար այն, որ երկրի ղեկավարի կարգավիճակում եղած մարդը կարող է խոսել ամենից ինչ չի վերաբերում պետական կառավարմանը, չնկատելով կամ չդիտարկելով, չքննարկելով, չանդրադառնալով մեկ միլիոնանոց աղքատությանը, շատ պատկերավոր եմ այս օրերին ասում, որ նրանց համար էլ ընկալելի ըմբռնելի լինի, հացի դեղի սուր ծայրահեղ կարիքից աչքերը արցունքոթող մարդկանց մասին, Հայաստանը լքած հայրենիքի մասին երազող մարդկանց, այսօր ես ստացել եմ Դանիայից զանգ, բավականին բարեկեցիկ ապրող ընտանիքից, մարդուց, որն ասում է, դե լավ ենք, բայց օտարության մեջ այդ լավը լիարժեք չի կարող լինել, ինչ անենք, գանք, ինչով օգնենք, մասնակցենք, մի բան փոխենք, մենք էլ վերադառնանք, ստանանք հայրենիքի մեր կտորը։ Եվ ոչ մի խոսք նման բաների մասին, խայտառակ տնտեսական անկման մասին, սեփական մերձավորների համար դեսպանատներ բացելու մասին, ավելի կոնկրետ փեսա Միքայել Մինասյանը, հարսանիքներ նախագահական կորտեժով ցրելու մասին, այդ մեկը նորություն էր, այսինքն Խոնար ծառայի այս տարվա հարսանիքի մասին մի անգամ կյանքումս որոշեցի ամուսնանալ, դա տոն է ցանկացած ընտանիքի համար, ցանկացած մերձավոր միջավայրի համար, իրադարձություն է շատ խոշոր, բայց երկրի նախագահ ես, դու քո կորտեժով ինչ-որ մի տեղ գնալիս, միթե ողջունելու կամ շնորհավորելու փոխարենը հարկ ես համարում ճխլել, ճնշել, ցրել հարսանեկան պրոցեսիան, իսկ ճանապարհային ոստիկանության խոսափող առած ուսադիր կրող ժամանակավոր արծիվները այնպիսի մի աղաղակողց, գորգռոց մի բան են վրաերթ են կազմակերպում, որ Հարևան երկրներից պատգամավոր հյուրեր ունեի, ասում են, «Էս ինչ է, ահաբեկչական գործողություն է, ուղղաթիռներով հիմա կիջնեն մեզ վրա»։ Այսպիսի բան է եղել, ինձ հետ է եղել, ուրիշ մարդու հետ չի եղել, կոռեկտությունից ելնելով չեմ խոսել, զսպելով ինձ չեմ խոսել, բայց այլևս կոռեկտության շրջանակները պահպանելու եւ էթիկային զոհ գնալու պատճառով որոշ բաներից չխոսելու, որոշ բաների մասին չխոսելու կանոնները իրենք իսկ խախտել են։ Հիմա հարսանեկան պրոցեսիա ցրող նախագահն է խոսում բարեկիրթ ու քաղաքավարի կեցվածքից։ Ես երեք արդեն, գիտեք, անձնական պորտկումս էսպես նույնիսկ չխորհրդակցելով, նույնիսկ որևէ բանի չմասնակցելով մոտ 30 վայրկյան հետո զանգեցին, արդեն կիսեցի լրագրողների հետ անձնական պորտկումս, կարծիքս Ադոլֆ Հիտլերն էլ էր շատ բարեկիրթ, թվացial եւ ինտելեկտով զարգացած անձնավորություն եւ հաջողեց 40 միլիոնի հասնող մարդ կոտորել երկրագնդի վրա։ Այդ 40-ն իմիջելոց մեզ մոտ էլ այսպես էական թիվ է։ Մենք էլ 40%-ի հասնող աղքատություն ունենք, սովից կոտորվող մարդիկ։ Սիրտ ու հոգի է պետք ունենալ պատասխանատվություն ստանձնելու, պետություն ղեկավարելու, մարդկանց մասին հոգալու համար։ Տեսեք, այդ ելույթից հետ անմիջապես հետո շատերը խոսում էին այն մասին, թե ինչպես է պատասխանելու ԲՀԿ կամ ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանը։ Պատասխանը քաղաքական դիրույթում էր, այսինքն քաղաքական պատասխան էր, մակարդակը կարող են արձանագրել, իր յուրաքանչյուրը կարող է դնել տեքստեր իրար կողքին մատել, բավականին բարձր էր։ Բայց իմ մոտ տպավորությունն է, որ հանրապետականները ոչ միայն Սերժ Սարգսյանը, այլ նրան սպասարկող քարոզչական ջոկատները նախարարից սկսած վերջացրած պատգամավորներով ու չգիտեմ ինչ կարգավիճակ ունեցող անձանցով փորձում են խնդիրը տեղափոխել ավելի շատ հայոյախառն վիճաբանության դաշտ։ Զուտ ազգային մենթալիտետից ելնելով, ասենք հայոյանքին չպատասխանելը կարծես թե այդպես պարտություն են կալվում։ Ես չեմ համաձայնում, ձեզ այդ ներողություն ընդհատում եմ, այսինքն ինչ է նշանակում ազգային մենտալիտետից ելնելով հայանքին չպատասխան։ Դուք ասել, որ մեր հանրությունը, չէ, ես հասկանում եմ, դուք հիմա հակասում եք ձեր նախորդ հարցին, թեման բացելու համար, մեր հանրությունը շատ լավ հասկանում է, թե ինչ է նշանակում ծանրակշիռ, հարված, ուղիղ թիրախին, գիտակցության այն ամենագործուն ու ազդեցիկ միջուկին, որը հասցրեց ԲՀԿ-ն, ինչ մակարդակով հասցրեց, ինչպես հասցրեց, նույն ելույթը այսօր ընդվորում առանց գրավոր տեքստերի ու որևէ մեկի գրելու Գագիկ Ծառուկյանը այսօր հնչեցրեց քաղաքորդին լայնված նիստի ժամանակ, մինչև որ այն հրապարակվեց, եթե դա ոմանց կհետաքրքրի, իսկ ինչ վերաբերում է թույլերին, բնականաբար թույլը պիտի աղաղակի, պիտի հայհոյի, ինչպես մութ անկյուն նետված և պատսպարված զոհը բառը տեղին չի, այսպես ասեմ, ժողովրդական զայրույթի, վրդովմունքի, արդարացի ու ադեկվատ զայրույթի և վրդովմունքի թիրախ, մութ անկյունում պատսպարված բնականաբար պիտի ճղճղա, փորձի նյարդայնացնել, շեղել հիմնական գործողություններից, բայց այդուհանդերձ, ընդհանուր պատասխան եմ տալի, իհարկե լինելու է պատասխան, իհարկե լինելու է, իշխանափոխությամբ է լինելու, էբա մարդիկ կել կան մանավանդ էդ որոշ մանր-մունր տղեքը, որոնք այսպես դաբրոն ստացեու, դուս են եք է, թրերը պացյաններից հանել են, ես ուզում եմ հարց տալ, դուք էդ մարդուն մոտավորապես մի 100 մետրից, 50 մետրից տեսնելիս, նույն առոգանությամբ, նույն դեմքի արտահայտությամբ կկրկնեք այդ ամենը դեմ հան դիման դուզ գալիս, կկրկեք տղամարդը, եթե խոսում ենք ազգային մտածողությունից մենտալիտետից, տղամարդը պիտի իրեն թույլ տա ամենուր եք ասել այն, ինչ կարող է կրկնել ցանկացած այլ վայրում, այլ իրավիճակում։ Այդ պաթոսը մի քիչ չի բռնում։ Նախկինում կներեք, նախկինում տեղի ունեցածի հետ, հետո ինչ տեղի, բա մարդը այսօր նախարար է, զգում է, որ հեսա մի քանի օրից նախարար չի լինի, այլ մի բան էլ պատասխանատվություն է կրելու տեղի ունեցածի համար, դե նյարդայնացած են, բայց ոչինչ, նրանք էլ են մեր հայրենակիցները։ Նրանք էլ են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, սա շատ լուրջ եմ ասում։ Եթե մոլորության մեջ են, ուրեմն հորդորում եմ, կոչ եմ անում, խնդրում եմ, որ ուղղվեն։ Պատրաստ եմ օգնել, մենք մեր ամբողջ կազմով պատրաստ ենք օգնել։ Պատրաստ ենք հոգալ եւ իրենց հիմա կարիքները, այժմյան, այսրոպեական, կարծում եմ ավելի շատ հոգեվոր, քան նյութական, եւ իշխանափոխությունից հետո կամ ընթացքում եւ նյութական եւ հոգեվոր, ով զանցանք չունի, մեղավոր չէ, Կաման մեղսունակ է, նրանք ուրեմ կարժանան համապատասխան իրավիճակի, գուրգուրանքի և փաղաքշանքի մեր կողմից, հանրության կողմից, ովքեր ոչ, կներեք պատիժը պիտի լինի Հայաստանի Հանրապետությունում օրենքի համաձայն մշտնջենական, ոչ թե ինչպես ասվեց, միջև հիմա ինչ-որ բան են չէր, հանցագործություններ կային շեղմրիկը, սա այնց հետո օրենքում ենք լինելու, այ եսա կսկսեմ ստուգումներ անել լավ էդ հակասությունները ես չեմ հասկանում, էլի, ովքեր են։ Ինքը նշում է, որ տարիների ընթացքում ինֆորմացիա է ունեցել, նոր որոշել է ստուգել, ինձ օրինակ հետաքրքիր էր, թե տարիների ընթացքում, որ ինֆորմացիան կուտակվել է, ինչի են ժամանակ չի ստուգել։ Այսինքն դա խոստովանություն է վարչական և հարկային ռեպրեսիաներով քաղաքական հաշվեհարդարի մասին։ Ես չեմ զմավատել, տեսեք հիմա ես արձագանքներին անդրադառնամ հիմա սոցցանցերում, որոնք շատ դեպքերում կառավարվում են եւ կարծում եմ այս մեկը, որի մասին պետք է խոսամ, իևս ինչ որ ձևի կառավարվող հարցադրում, այ շատերը սկսել են նշել, ոմանք անկեղծ իհարկե, բայց հիմնական մասը, այ մի կարող է սա թատրոն է, կրկես է, փորձում են, չգիտեմ, իրար մեջ հակասություն արհեստական հասունացնել, ժողովրդի ուշադրությունը շեղել, բայց չգիտեմ ժողովրդի ուշադրությունը լուր կարելի է շեղել, բայց ամեն դեպքում ինչ կպատասխանեիք այս ուղղակի հարցադրմանը։ Շնորհակալ եմ, լավ հարց է, շատ շիտակ եւ շատ շիտակ պատասխան է պահանջվում։ Ժողովրդի ուշադրությունը մինչ այժմ էլ երկար ժամանակ, հիմա հատկապես բևեռված է եղել մեկ կետի վրա։ Իշխանությունների ուղղությամբ դժգոհություն, ծայրահեղ վրդովմունք, կենսակերպ ապահովելու անհնարինությունից բնականաբար եկող, արդարությունից եկող եւ այդ ամենը ուղղված էր իշխանության կողմը։ Հիմա ինչից շեղել, եթե ամեն բան էլ ավելի կենտրոնացել է այդ իսկ ուղղությամբ եւ կենտրոնացել է ոչ միայն ասելիքի, այլ հստակ գործողությունների ձևով։ Շատ բարձր հնչեց արտահերտ նախագահական ընտրություններ, 3 բառ, որոնք ասում են ամեն ինչ։ Այսինքն մինչ այդ ով որևէ բան չէր հասկանում կամ չէր ցանկանում, հիմա էլ տեղիք չկա, ոչ չցանկանալու, ոչ չհասկանալու։ Ճանապարհային քարտեզ իշխանափոխության գոնե ուրվագծված է արդեն։ Այն ինչ ասվում էր մինչ այժմ, այն որի ուղղությամբ մինչ այժմ գնում էինք, ու ամեն բան, այդ թվում իշխանության պոռթկումները, սխալները թույլ են տալիս հերթական անգամ հավաստիանալ եւ հավաստիացնել, որ ճիշտ էր ճանապարհային քարտեզը, որ պետք էր ոչ թե համապատրաստից դուրս գալ փողոց եւ մեկ քայլանոց գործողություններ իրականացնել, այլ լրջագույնս պատրաստվել օրենքի դաշտում, զինված համբերությամբ, առանց որևէ, գիտեք, սխալներով հնարավորություն տալու մեզ տրոհել, ջարդել, չեզոքացնել, դադարեցնել, նախապատրաստվել, մոբիլիզացնել ողջ հանրությանը, ճիշտ պահի կատարել քայլ, որը մի շարք քայլերի հերթականությամբ երբևէ հուսամ շատ կարճ ժամանակահատվածում կբերի վերջնական արդյունքի։ Սա էր ինչ ասվում էր, ուրբաթը շաբաթից շուտ եկավ ոչինչ։ Այ տեսեք հենց այդ ուրբաթը շաբաթից շուտ գալու խնդրով Սերժ Սարգսյանի ելույթը, այսինքն այս իրավիճակում նման ելույթը շատերի համար անակնկալ էր եւ հարցադրում է առաջանում, լավ, ինչի համար հրահարել նման գործընթացներ։ Երկու տարբերական, մեկը Սերժ Սարգսյանը իրեն այնքան ինքնավստահ է զգում, որ կարողանում է իրեն թույլ տալ քաղաքական պատերազմ հայտարարել հասարակությանն ու քաղաքական ուժերից շատերին, մյուս տարբերակն այն է, որ Սերժ Սարգսյանի գործերը այնքան վատ են, որ սա հուսահատության վերջին ճիճն է։ Դուք որին եք հակված։ Անկեղծ ասած, չեմ դնում տարբերություն եւ ինձ առանձնապես չել հուզում, որտեղ երկուսն էլ ճիշտ չէ, երկու իրավիճակն էլ անհրաժեշտ է վերաձևավորել։ Ճիշտ չէ, երբ իշխանությունը այն աստիճանի ուրեմն ինքնավստահ է, զգում է իրեն անպատժելի մտնոլորտում եւ ամենակարող, որ թույլ տա նման բաների, ուրեմն անհրաժեշտ է անպայման ինչ որ փոփոխություն մտցնել այդ իրավիճակում, իսկ եթե այնքան թույլ է, որ փորձում է ամեն կերպ պահպանել սեփական դիրքերը տապալված պրոցեսում, ուրեմն եւս անհրաժեշտ է իրավիճակ փոխել։ Եվ վերջին հարցը, առաջիկայում ինչպիսի գործողություններ են նախատեսվում, տեղի ունեցավ երեակի հանդիպում այսօր, այսինքն երեակի չէ, երկում հանդիպումներ, 15-ի նախատեսվում է վերջնական երեակի հանդիպում, դրանից հետո մոտավոր կանխատեսումներ, այն ինչպիսի Հայաստան ենք տեսնելու հաջորդ շաբաթ, քաղաքական առումով բնականաբար։ Միանշանակ է մի բան, տեղի են ունենալու հիմա իրադարձություններ, արագ տեղի են ունենալու իրադարձություններ, որոնք պիտի համաժողովրդական ալիքի արտացոլում ապահովեն, արտացոլում այն բոլոր իմաստներով, ինչ հանրության մեջ տարբեր խավերի մոտ, տարբեր մարդկանց մոտ, տարբեր ժամանակներում ինչ որ մի կերպ մասնակիորեն, ինչ որ մի ձևով ընկալվել է։ Մեծ հաշվով պատկերավոր թույլ տվեք ասել, ժողովրդական ալիքը ընդ որում բացարձակապես նորովի, մաքուր, այսպես շիտակ, պիտի գա սրբի, մաքրի ու տանի, այն ամենը, ինչ օգտագործենք, փոխարնենք հայտնի ելույթից հայտնի բառ, այն ամենը ինչ չարիք է երկրի համար։ Շնորհակալություն, ես ձեզ հաջողություն եմ մաղթում եւ չգիտեմ, խաղաղություն, հա, երևի։ Ես էլ ձեզ եւ մեր բոլոր մյուս հայրենակիցներին մաղթում եմ ապրել այնպիսի Հայաստան, փոխել Հայաստանը եւ ապրել այնպիսի Հայաստանում, որ որևէ մեկի հարսանեկան պրոցեսիան ոչ մի նախագահական կորտեժ չցրի։ Եվ միայն շնորհավոր եմ։ Այսքանը կհանդիպենք Սիվիլնետի եթերում, այսօր ես զրուցում եմ Բարգավաճ Հայաստան կուսակցության մամուլի խոսնակ Տիգրան Ուրիխանյանի հետ, կհանդիպենք։